Բարև ձեզ։ Շնորհակալություն։ Դուք գիտեք, որ մենք շարժումը սկսելուց առաջ խոստացել էինք, որ մեր տնտեսական ծրագիրը գրելու համար լայն քննարկումներ ենք ունենալու թե Հայաստանի լավագույն մասնագետների, մի քիչ մոտիկ, ջարդվեց, թե Հայաստանի լավագույն մասնագետների, թե մեր մտահոգ քաղաքացիների, թե արտասահմանյան լավագույն մասնագետների հետ։ Ես նախ կուզեի շնորհակալություն հայտնել մեր բոլոր քաղաքացիներին, ովքեր մասնակցել են մեր հետ աշխատանքներին։ Մենք անչափ գնահատում ենք այն ժամանակը, որը նրանք տրամադրել են եւ եկել են մեզ հետ հանդիպումների, մեզ համար դա շատ կարեւոր է։ Հարգելի գործընկերներ եւ գաղափարակիցներ, մեր հաջորդ խոսնակին եմ ուզում ներկայացնել։ Գուցե շատերի համար անակնկալ լինի, բայց մեզ համար անակնկալ չէ, որ այս մարդը միացել է մեզ։ Դուք գիտեք, որ պետության հզորացման եւ զարգացման հիմքը մենք համարում ենք ամուր տնտեսությունը եւ ինչ որտեղ համարում ենք, որ Հայաստանի այսօրվա խնդիրների մեծ մասը դա հենց այդ տնտեսական թուլության ածանցյալ են։ Դուք նաեւ գիտեք, որ մենք չափազանց կարեւորում եւ գնահատում ենք մեր սփյուռքի ներուժը, որը շատ հաճախ ըստ արժանվույն չի գնահատվել։ Հաջորդ խոսնակը մեր աշխարհահռչակ հայրենակիցն է, 2024 թվականի Նոբելյան մրցանակի դափնեկիր, աշխարհում երրորդ ամենաշատը մեջբերվող տնտեսագետ, դասագիրք դարձած գրքերի համահեղինակ, ինչու են ձախողվում պետությունները եւ իշխանություն եւ առաջընթաց գրքերի համահեղինակ Դարոն Աճեմօղլուն է։ Գիտեք, որ մեր հայրենակիցը տնտեսագիտության բնագավառում Նոբելյան մրցանակ ստացել է ինստիտուտների ձևավորման եւ բարեկեցության վրա դրանց ազդեցության վերաբերյալ ուսումնասիրությունների համար։ Մեր հարգարժան խոսնակը կներկայացնի իր տեսաուղերձը, որտեղ խոսում է այսօր աշխարհում ընթացող տեխնոլոգիական, քաղաքական եւ ինստիտուցիոնալ վերափոխումների մասին։ Այդ փոփոխությունները մեզ չեն շրջանցելու, ու որպես պետություն հաջողելու համար մենք պարտավոր ենք համընթաց քայլել նրանց հետ։ Պրոֆեսորը օգնելու է մեզ, որպեսզի միասին մենք կարողանանք գտնել Հայաստանի տնտեսության զարգացման բանալին։